Մենք արդեն իսկ նշել ենք, որ Հայաստան կողմի շարունակական քայլեր են ձեռնարկվում այսօր դժվար կարության մեջ հայտնված մեր քաղաքացիներին հայրենիք վերադարձնելու ուղղությամբ, հատկապես այն երկրներից, որտեղ լայն տարածում է ստացել նոր տիպի կորոնավիրուսի համավարակը։ Արդեն իսկ ուրբաթ օրը Հայաստանը տեղափոխվել Թուրքիայում գտնվող և Հայաստան վերադառնալու ցանկություն հայտնած մեր 73 քաղաքացիները, այս առումով ՎԱԳՆ-ը պաշտոնական օղակներ համագործակցել են վրացական և թուրքական համապատասխան մարմինների հետ։ Թուրքական կողմի հետ համագործակցությունը սահմանափակվել է միայն այս շրջանակով և Հայաստանը չի դիմել այս շրջանակից դուրս որևէ այլ աջակցության խնդրանքով։ Թուրքիայի կողմից Հայաստանի նկատմամբ շարունակվող ցամաքային շրջափակման դիվանագիտական հարաբերությունների բացակայության պայմաններում երկու երկրների միջև փոխգործակցության հնարավորությունները էականորեն սահմանափակվում են և պահանջում են իրական բարի կամք և վստահության ստեղծում։ Ցավոք սրտի կորոնավիրուսի նոր տիպի կորոնավիրուսի դեմ պայքարի համատեքստում թուրքական կողմից հնչած որոշ հայտարարություններ չեն նպաստում համագործակցության ապակ քաղաքականացված և մարդասիրական միջավայրի ձևավորմանը, հատկապես ափսոսանքի արժանի երրորդ երկրի կողմից Հայաստանին դրամատրվող աջակցության, ժողովրդների միջև բարեկամության և ազգային խորհրդանիշներին հանդեպ անհարգալից վերաբերմունքը և անհարգի քաղաքականացումը։